Բուլղարիայի հայոց թեմում կայացան թեմակալ առաջնորդի ընտրություններ։ Թեկնածուները մայրաթորի 3 միաբաններ էին՝ Տեր Իսահակ Վարդապետ Պողոսյանը, Տեր Զաքարիա Վարդապետ Բաղումյանն ու Տեր Նարեկ Վարդապետ Ավաքյանը, ովքեր 3 նախընտրական շաբաթ են անցկացրել Բուլղարիայում։ Առաջնորդի ընտրությունը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ կայացավ Վարնա քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցում։ Ընտրությանը ներկա էր Ուկրաինայի հայոց թեմի առաջնորդ Տեր Մարկոս Եպիսկոպոս Հովանիսյանը։ Փակ գաղտնիքի վիարկությամբ թեմական պատգամավորական 48 հոգանոց ժողովը Բուլղարիայի հայոց թեմի առաջնորդ ընտրեց Մայրաթորի սոցիալական ծառայության գրասենյակի տնօրեն Տեր Իսահակ Վարդապետ Պողոսյանին։ Տեր Իսահակ Վարդապետ Պողոսյանը ծնվել է 1978 թվականին, ուսանել Սևանի Վազգենյան դպրանոցում, ապա Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Կուսակրոն քահանայ է ձեռնադրվել 2005 թվականին, 2007-08 թվականներին արդեն Հունաստանի մայրաքաղաք Աթենքում մասնակցել է լեզվի դասընթացների, վերադարձին նշանակվել Վեհարանի հյուրընկալ, իսկ 2010-13 թվականներին Մայրաթորի մաքսային լիազոր։ Հայր Սուրբը վարդապետական թեզը պաշտպանել է 2010 թվականին, Վարագա Սուրբ նշանը և Վանքը հայ մատենագրության մեջ խորագրով։ 2011-12 թվականներին Կանադայի Տորոնտո քաղաքում ուսումնասիրել է անգլերեն և նոր կտակարանի ներածություն, սովորել է նաև Երևանի Խաչատուր Աբովյանի անվան համալսարանում։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի սոցիալական ծառայության գրասենյակի տնօրենն է 2014 թվականից։ Բուլղարիայում հայ համայնքների ձևավորումը սկսվել է դեռևս 5-րդ դարից, սակայն թեմն իբրև կառույց կազմավորվել է 19-րդ դարում, ունեցել է 15 գործող եկեղեցի։ Այսօր պատմական այդ եկեղեցիներից 10-ը կանգուն են, որոնց շուրջ էլ համախմբված են հայերը։ Սոֆիա, Պլովդիվ, Վարնա, Բուրգաս, այս մեծ քաղաքներում են հիմնականում կենտրոնացած հայերը։ Կան հայկական դպրոցներ, մշակութային կենտրոններ, տարբեր խմբակներ։ Ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական օրհնությունը ստանալուց հետո Բուլղարիայի հայոց թեմի նորընտիր առաջնորդը կստանձնի իր առաջնորդական պարտականությունները։ Մերի Հովսեփյան, եկեղեցական կյանք։